Կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարությունը հավաքագրում է ուսուցիչների ատեստավորման հերթական շրջափուլի դիմումները, մանրամասները քննարկելու ենք տաղավարում, մեր հյուրը նախարարի տեղակալն է։ Տիկին Սվաջան, այս տարի փաստորեն վերջապես բոլոր առարկաների ուսուցիչները հնարավորություն ունեն մասնակցելու, ինչ փուլում ենք հիմա գտնվում։ Այո, այս տարի կամավոր ատեստավորման գործընթացին մասնակցելու հնարավորություն կունենան բոլոր առարկաներ դասավանդող ուսուցիչները, ինչը հնարավորություն կստեղծի ավելի մեծ մասնակցություն ունենալ։ Ներկայումս մշակվում են բոլոր առարկաների գծով թեստային առաջադրանքները և ուղեցույցները, մասնակիցների հայտագրման զուգահեռը իրականացվում է, արդեն հայտագրման հնարավորությունը ստեղծված է, արդեն հարթակը գործում է և մենք ունենք ավելի քան 2000 հայտագրումներ այս պահին և զուգահեռ մշակվում են ուղեցույցները և թեստային առաջադրանքները, որոնք առաջիկայում ուղեցույցները կհրապարակվեն և ուզում եմ նշել, որ մինչև հուլիսի 15-ը մեր ուսուցիչները մասնակցելու հայտագրվելու հնարավորություն ունեն։ Բուն պրոցեսը երբ է նախատեսված։ Բուն գործընթացը ամառվա ընթացքում նախապատրաստական աշխատանքները կիրականացվեն, իսկ բուն ատեստավորման գործընթացը սեպտեմբեր ամսին է նախատեսվում իրականացնել։ Ատեստավորումը կենտրոնացված է լինելու, թե նախորդ տարի արդեն փորձեր ունեինք մարզային բաշխվածություն ապահովելով։ Քանի որ ակնկալվում է մեծ մասնակցություն, հետևաբար մենք կենտրոնացված չենք անելու, այլ մարզային բաշխվածությամբ ենք անելու, որպեսզի նաև հարմար լինի ուսուցիչների համար մասնակցել այդ գործընթացին։ Ասացիք 2000-ը արդեն նախնական հայտագրվել են, արդյոք այս ակտիվությունը պայմանավորված է, որ բոլոր առարկաներն են այլևս ներառված և շատերը ունեն դիմելու հնարավորություն, թե արդեն փորձառությունը կա, որոշ ուսուցիչներ անցել են և կողքից այսպես տեսնելով ոգևորվել այդ փաստով։ Կարծում եմ երկու գործոնն էլ իրենց տեղը ունեն այս գործընթացում և այս ակտիվության մեջ, այո, բոլոր ուսուցիչներն են և հատկապես տարական ուղակի ուսուցիչների կողմից էլ է դիտվում մեծ հետաքրքրություն և ակտիվություն, ինչը շատ ողջունելի է, բայց նաև կարծում եմ, քանի որ երկու տարի արդեն գործընթացը իրականացվել է և ուսուցիչները շատ ավելի իրազեկ են, իրենց կողքին կան աշխատող ուսուցիչներ, որոնք արդեն ավելի բարձր աշխատավարձ են ստանում և այդ փուլերը հաղթահարել են, հետևաբար դա մոտիվացնում է նաև մյուս ուսուցիչներին մասնակցել։ Եվ մեր կողմից էլ կարող եմ ասել, քանի որ յուրաքանչյուր տարի այդ գործընթաց իրականացնելուց հետո, այսպես ասած, վերլուծություններ են կատարվում և դասեր են քաղում և հաջորդ տարվա համար ավելի արդյունավետ ենք փորձում կազմակերպել, օրինակ անցյալ տարի որոշ առարկաների գծով բուհերն էին անցկացնում ատեստավորման գործընթացը, այս տարի բոլոր առարկաների գծով, թեև բովանդակային մասով համապատասխան բուհերն են մասնակցում ունենում նյութերի մշակմանը, սակայն կազմակերպման մասով ամբողջությամբ գնահատման և թեստավորման կենտրոնի կողմից կիրականացվի, ինչը հնարավորություն կտա շատ ավելի կանոնակարգված և սահուն կազմակերպել գործընթացը։ Գործընթացին կարող են մասնակցել նաև չաշխատող մասնագետները, ճիշտ է, այսպիսով ինչ խնդիր ենք լուծելու։ Այս տարվանից հնարավորություն է տրվել նաև չաշխատող մասնագետներին մասնակցել, ընդ որում ուզում եմ նշել թե չաշխատող մասնագետներին, թե մանկավարժներին, որովհետև մենք երկու ճանապարհ ունենք, մի դեպքում ուսուցիչներ, ովքեր դեռևս դպրոցում չեն կամ շրջանավարտներ են, բուհերի նոր են ավարտում, մյուս դեպքում մարդիկ, ովքեր ունեն մասնագիտական կրթություն և 30 կրեդիտն են իրենց հավաքում, որով կարողանան դպրոց մուտք գործելու և ուսուցիչ աշխատելու հնարավորություն ունենալ, այս անձինք նույնպես կարող են մասնակցել։ Այսինքն վերջին կուրսում գտնվող… Ոչ, արդեն ավարտած շրջանավարտները, քանի որ մենք փաստացի սեպտեմբեր ամսին ենք նախատեսում ատեստավորումը իրականացնել, այս տարվա շրջանավարտները կկարողանան մի անգամից մասնակցել ատեստավորմանը և դպրոց ընդունվել աշխատանքի արդեն ավելի բարձր աշխատավարձով։ Ինչու է այս գործընթացը իրականացվում, որպեսզի ուսուցչի աշխատանքը ավելի հետաքրքրական դարձնենք, մեծացնենք մարդկանց շահագրգռվածությունը դպրոց մտնելու, որովհետև բնականաբար ֆինանսական կողմը ևս իր դերակատարն ունի, բացի նրանից, որ կարևոր առաքելություն են իրականացնում ուսուցիչները։ Տիկին Սվաջան, միջին մասնագիտական կրթություն ունեցող ուսուցիչները այս տարվանից այլևս չեն կարողանալու շարունակել իրենց աշխատանքը, արդյոք որոշակի օրեն փոփոխություն կլինի, եթե նրանք մասնակցեն այս ատեստավորման գործընթացին։ Այո, այս տարվա օգոստոսից արդեն շուրջ 1340 ուսուցիչներ, որոնք աշխատում են մեր հանրակրթական դպրոցներում և ունեն միջին մասնագիտական կրթություն, այլևս չեն կարողանալու շարունակել իրենց աշխատանքային գործունեությունը։ Այս հարցի լուծման համար, որպեսզի մենք թե հնարավորություն ստեղծենք այս անձանց համար մնալ դպրոցական համակարգում և թե նաև համակարգը ցնցումների չենթարկենք, որովհետև բավականին մեծ է ուսուցիչների թիվը, այս ուսուցիչների համար ևս ստեղծվել է կամավոր ատեստավորման մասնակցելու հնարավորություն և նույն ընթացակարգով իրենք մասնակցելու դեպքում և բավարար արդյունքներ ապահովագրելու դեպքում սեպտեմբեր ամսին կարող են շարունակել իրենց գործունեությունը դպրոցներում։
Այսինքն այս ուսուցիչները, ովքեր պոտենցիալ իրենք իրենց աշխատանքը շարունակելու հնարավորություն չունեին, կամավոր ատեստավորման միջոցով երկու հարց կլուծեն, թե կմնան դպրոցում և կշարունակեն աշխատել, և թե աշխատավարձի բարձրացման հնարավորություն կունենան։ Այդ աշխատավարձի բարձրացում հնարավորություն սպասվում է նաև միջին մասնագիտական կրթական հաստատություններում դասավանդողների համար, ճիշտ է։ Այո, այս տարվանից կամավոր ատեստավորման մասնակցելու հնարավորություն կունենան նաև նախնական և միջին մասնագիտական ուսումնական հաստատություններում հանրակրթական առարկաներ դասավանդող ուսուցիչները։ Մենք ունեինք նախադեպ նախորդ տարիներին մասնակցել էին, բայց իրենց աշխատավարձի դրույքաչափի բարձրացման և փոխհատուցման մեխանիզմները դեռևս առկա չէին։ Այս տարվանից բոլորեն ուսուցիչները, ովքեր աշխատում են նախնական և միջին մասնագիտական ուսումնական հաստատություններում, կատեստավորվեն, իրենք ևս բարձրացված դրույքաչափ և հավելավճար ստանալու հնարավորություն կունենան։ Այսինքն նրանք, ովքեր նախորդ տարի մասնակցել են, այլևս կարող են պահպանել իրենց այդ տեղեկանքը, և այս տարվանից արդեն կիրառել։ Այո։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ։